Շնորհակալություն։ Այդ ինչ ժողովրդի քվեի մասին եք խոսում, պարոն Մինասյան։ Ինչ ժողովրդի քվեի մասին եք խոսում, ասում եք ժողովրդի քվեով։ Ժողովրդի քվեն Գյումրիում բաշխվել է հետևյալ կերպ։ Ժողովուրդը երկու անգամ ավելի շատ ձայն տվել է քաղաքացիական պայմանագրին, դուք էլի ինչ որ մկան ծակ էիք մտել, ինչ էիք մտել, ձեր անունով առաջադրված չէիք, որտեվ գիտեք, որ մարդիկ նողկում են ձեր քաղաքական ուժից, պարոն Մինասյան։ Պատիվ ունեմը, պատիվ ունեմը, պատիվ ունեմը գնացել էր Մարտուն Գրիգորյանի դեմքով, գնաց ժողովրդին խաբեց, խաբեց, սուտ ասեց, սենց կանգնեց, ասեց ՔՊ-ն Վարդանիկի միջոցով ուզում է քաղաքը տանի, ձեները մարդկանցից հավաքեց, գնաց ու այդ ձեները ծախեց Վարդանիկին ուղիղ իմաստով։ Գյումրու ու Սերժ Սարգսյանի միջև ընտրեց Սերժ Սարգսյանի, Սերժի ասելով ընտրեց Վարդանիկին, ու դրանից հետո տեղի ունեցավ այն ձեր քաղաքական այդ սիմբիոզի, ձեր քաղաքական այդ խաչասերման, Սերժա-Քոչարյանական խաչասերման արդյունքում քանի ամիս տևեց, չէ, քարոզարշավը տևեց 20 օր, այդ 20 օրվա այդ խաչասերման արդյունքում ծնունդ տեղի ունեցավ, ծնվեց քաղաքապետ Վարդանիկը, ու բնական է, որ ձեր խաչասերման արդյունքում ծնվածը պետք է կոռուպցիոներ լինի, ժողովուրդ ջան։ Չի կարա կոռուպցիոներ չլինի, չի կարա լափակեր չլինի, չի կարա լափից կտրված չլինի։ Դուք հասկանում եք, ախր մարդը մտել է աշխատասենյակ, ասում է, ստեղ սաղ ժուչոկներ են, զգուշ է պետք լինել, բան, պրիվետ տղերք, բան, մա, արա նույնիսկ այդ հասկանալով այդ մարդը չի կարում իրան զսպի։ Ժողովուրդ ջան, ձեր քաղաքական թիմերը կաշառակերության տեսանկյունից նարկոման են։ Կաշառքը, լափը ձեր քաղաքական թիմերի նարկոտիկն է։ Ասենք հերոինից երևի այդ նարկոմանները տենց կախվածություն չեն ունենում, ոնց որ դուք, ձեր քաղաքական թիմերն էլի նկատի ունեմ, ձեր արժեհամակարգային իմաստով ունեք այդ կաշառք կոչվածից։ Եկել են ասում, պետության կառավարումը իմպիչմենտ, պարոն Մամիջանյան, ձեր երկու քաղաքական թիմերին մի պստիկ իշխանություն էր տրված Գյումրիում, միանգամից վերադարձաք ձեր սիրած գործին։ Միանգամից վերադարձաք ձեր սիրած գործին։ Հիմա եկել ասում եք կներեք, հիմա եկել ասում եք մեզ պետության իշխանություն տվեք, որ գաք ինչ անեք։ Նորմալ մարդը, սենց в здравом смысле ձեր աշխատանքային լեզվով ասած, ձեզ კი մի հավաբուն չի վստահի, որ դուք կառավարեք։ Հավերին կտանեք, ընեց կծախեք, ասենք մարդկանց աչքերը բաց կմնա, եկել է մեզ պետություն վստահ։ Էդուարդ Աղաջանյան։ Անոնիմ կաշառակերների